Պարոն Ղազանյան, ես հասկանում եմ ձեր ուսանողները, որոնք հավանաբար դասադուլ են անում եւ չեն մասնակցում դասերին, դուք իրենց խորհրդակցում են ձեզ հետ։ Խնդրում եմ, մեզ ասեք, մենք քանի որ միպից հասկանալի տեքստեր չունենք, իրականում դասադուլ անելու իրավունք ունեն երեխաները, ուսանողները եւ իրավունք ունեն մասնակցել խաղաղ անհնազանդության ակցիաներին, որոնք երբեմն ենթադրում են նաև ճանապարհների փակել, կառավարության շենքի մոտ բացականչություններով իրենց բողոքը արտահայտել։ Երեք ես պատասխանեմ, թե դա երիտասարդների ցանկացած քաղաքացու իրավունք անկախտելի իրավունքներից մեկն է։ Այո, այդ խաղաղ ակցիաներ, դասադուլ, գործադուլ եւ այլ ուսանողների մասով դասադուլ, դա նրանց իրավունքն է։ Եվ մեր ուսանողները շատ լավ գիտեն, մեր մոտեցումը ընդ որում, ինչպես ասում են, այդ առաջին ֆիլմ, բայց եւ նախկինների օրոք, եւ ներկաների օրոք, իրենք գիտեն։ Ուսանողը մտավ ֆակուլտետ, որը պետք է լինի դաս։ Եթե չի գալիս, ունի նման նպատակներ, ես համարում եմ լավ նպատակներ, ոչ թե չի գալիս, աստված գիտի ինչով է զբաղվում, իհարկե դա արդեն մերիդիշը։ Այո, բայց եթե չեն գալիս այդ նմանատիպ, եթե իրենք գտնում են իրենց արժե համակարգով պայմանավորված, քիչ առաջ խոսում էինք բուհի, մեր համալսարանի եւ հասարակապես ֆակուլտետի դերի մասին։ Առաջին հերթին դասիրակի այդ մարդ քաղաքացի, դրա հետ միասին տալ գիտելիքներ, բայց իմ կարծիքով առաջնայինը մեր պետական համալսարանի համար դա քաղաքացի մարդ, ազգասեր երիտասարդ դասիրակելն է, հետը միասին լավ կրթություն։ Քաղ հասարակություն տերմինը մեզ մոտ ամենաշատը սկսել է գործածվել եւ արծարծվել հատկապես 2018-ից հետո, եւ դուք լավ եք հասկանում, որ այս տերմինները նաեւ գրանտային տերմիններ են, բայց քաղ հասարակությունն այսօր իսկապես այս երիտասարդությունն է, թույլ տվեք ես նաեւ այս գեղեցիկ ուսանողությանը նկարեմ, նրանք իրենց ազատ կամքն են արտահայտում եւ դուրս են գալիս մասնակցելու ակցիաների, բայց տեղեկություններ կային, որ նախ սպառնում են դասախոսները առանձին դեպքերում եւ քիչ առաջ մասնավոր զրույցներում, թույլ տվեք չասել թե ովքեր են ասել, բայց ուսանողները ասում են, որ իրենց նաեւ բացակա են դնում, երբ որ դուրս են գալիս մասնակցելու ակցիաների եւ բացակայում են դասերից, այսինքն նրանք ըստ էության Բագրատ Սրբազանի պայքարին միացել են եւ իրենց ազատ կամքն են արտահայտել, բայց բացակա են նշան ակում դասախոսերը։ Ինչ կասեք այս դեպքում, արդյոք այդ միավորները իրավունք ունեն հանել դասախոսերը քննական շրջանում։ Հարցի հասցեատերը մենք չենք, որովհետեւ քիչ առաջ չենք խոսում էինք, դա իրենց իրավունքն է եւ նման նպատակով դասադուլ անելը իրենց իրավունքն է առանց իրավական հետեւանքների։ Որ ֆակուլտետում որ բացականները նշանակում, խնդրում եմ հարցերը նրանց ուղղել։ Կնշանակի բացակա դնելու իրավունք ունեն, թե դա իրենց հայեցողությունն է դասախոսների, եւ հետո մենք լավ ենք հասկանում, որ քննական շրջանում այդ բացականների միավորները ազդում են իրենց քննական արդյունքների միավորների վրա։ Նոր ուսումնական կարգով, այո, ներկայությունը, ակտիվությունը եւ այլը դրանք միավորներ են վերում, որը բնականաբար ձևավորվում է հենց այդ ծերասած բացակայությունների, բայց իմ կարծիքով դրանք երկրորդական են այս պահին, եւ մեր երեխաները դա շատ լավ գիտեն, եւ նույնիսկ այդ պայմանում, եթե նույնիսկ չնայած մեզ մոտ առաջին նման դեպքեր չունենք, նույնիսկ այդ դեպքում համոզված եմ, որ նրանք այդ 1-2 միավորի համար երբեք չէին իրենց, այսպես ասած, վեհ նպատակներից հրաժարվելու։ Իսկ ես կարծում եմ, որ այսօր երկրի առջև կանգնած այդ ծանը, մի քիչ չեմ սիրում այդ շաբլոն բառերը, բայց բոլոր դեպքերում այդ խնդիրները լուծելը շատ ավելի կարևոր է, քան թե 1-2 բալ ցածր ստանալը, որը ամեն դեպքում մեր ֆակուլտետում այդ բոլորը դա չի սպառնում։ Այդ բացակայությունը արժեք չունի։ Հասկացա։ Այդ բացակայությունները արժեք չունեն եւ ոչ մեծակ չեն մնա։ Ես դա երկար տարիներ դեկան եմ ձեզ ասում, որպես սա շատ։ Շնորհակալ եմ շատ։ Եվ մի վերջին հարց։ Ճանապարհներին, ուսանողներին, անչափահասներին բերման են ենթարկում հատկապես կարմիր բերետավորները բռնություններով։ Դուք որպես այս իրավաբաններին, ոստիկաններին, դատախազներին կրթած մասնագետ, ոստիկանները, գուցե նրանց մեջ կան մարդիկ, որոնք իրավաբանական ավարտել են, այդքան համոզված չպնդենք,
չէ, ես չեմ ասում, որ մենք թերություններ չունենք, այսինքն նաև մեր ֆակուլտետի շրջանավարտների մասով, այնպեսի ցայտուն օրինակներ կան, որ քիչ առաջ այդ մասին խոսում էինք, լատի մաստով, ցայտուն օրինակներ, բայց բոլոր դեպքերում, այո, ես ցավով եմ հիասթափությամբ շատ իրավաբանների, այդու նաև մեր շրջանավարտների իրենց պահվածքի համար, ովքեր կոչված են կամ առաքելությունը բոլորովին այլ է, նույն դատախազ, դատավոր եւ այլը, շատ եմ ցավում։ Խոսքը նաեւ գլխավոր դատախազի մասին է, նաեւ MIP-ի մասին է։ Դատախազություն ես ներկայացնում անվանական որևէ մեկին չեմ ասի, հասկացողը կհասկանա ում մասին է խոսքը, նրանք ովքեր որ իրենց առաքելությունը չեն կատարում ուղղակի պայմանավորված, այսինքն իրենք իրենց օրենքից դուրս են դրել, թե քաղաքական կոնյուկտուրայի մեջ են խցկվել եւ իրավական նորմերին այլևս սկսել են հակասել։ Ընդհանրապես ցույց տվեք ասել, որ իրենք իրենց պարտականությունները չեն կատարում, իրենց առաքելությունը այդու նաև սահմանադրական։ Այո։ Գործառույթ առաքելություն շատերը եւ այդ առումով իհարկե մեծ հիասթափություն ունեմ շատերից եւ բոլորս ունենք իհարկե մեր շրջապատում այս գիտեք, ես միշտ ասում եմ, այս ժամանակները մի դրական դեր կատարեցին։ Դա բացահայտումը կամ իլյուստրացիան էր։ Բոլորս մեր շրջապատում երիտասարդները պարտասո դերևս չէին հասցրել այնպիսի ու ձևավորում շրջապատ վարկագից, որ հիասթափությունը մեծ լինի քանակի իմաստով, բայց մենք, ես ինքս շատ մեծ հիասթափություն եմ ապրում եւ այն մարդկանց առումով, որ այլ կերպ եմ ընդունել, այլ կերպ եմ ճանաչել, լավ չեմ ճանաչել։ Ոչ թե այդ մարդիկ փոխվել են, այլ սովորաբար մարդը ձևավորման ժամանակվանից, երբ որպես սուբյեկտ որ ձևավորում է, հետո չի փոխվում։ Իր, այսինքն իրավիճակն է ցույց տալիս բացահայտելու իր էությունը, իսկական էությունը։ Մնացածը, որ ասում եմ, այս մարդը ոնց փոխվեց, ինչ հեռավ, նոմբան չկա։ Դա իրենց էությունն է։ Այսինքն մեր մասնագետների ցանկ, որոնց հնարավոր է ուսանողներին ցույց տալով ասում է չնմանվել։ Չենք ասում, իրենք շատ լավ հասկանում են։ Հասկանում են։ Ուսանողները այնքան խելոք են, որ իրենց ասելու կարիք չկա։ Եվ վերջին հարցս էլ չեմ չարաշահի, պարոն Ղազինյան, հետաքրքիր բան եմ նկատել, ուրեմն վերջին շրջանում, երբ ցույցեր են կազմակերպվում Երևանում, ինքնաբուխ հավաքներ, հատկապես իրավագիտականի, իրավաբանականի ուսանողությունն է առաջինը միանում, ես չեմ մոռացել այ վեն դեպքը, երբ համալսարանը դուռը փակել էր, կողպել էին ներսից, օրեր առաջ նաև Բրյուսելում էին նույն բանը արել, կողպել էին ուսանողների վրա, այսինքն իրավաբանականի ուսանողները հասկանում են, գիտակցում են իրենց իրավունքները եւ թույլ չեն տալիս ոտնահարել, բայց օրինակ իրավաբանական ավարտած եւ աստիճանական սանդուղքով պաշտոնի հասած մարդիկ իրենց իրավունք են վերապահում ոտնահարել այս ուսանողների եւ քաղաքացիների իրավունքները։ Դե իրենք ավելի թանկ են գնահատում իրենց ձեր ասած կարգավիճակը, քան իրենց մասնագիտությունը, մերոնք բոլորը կվկայեն առաջի օրվանից մինչեւ վերջին օրը, ես մի պատգամ եմ ասում, ձեր մասնագիտությունը չդավաճանեք, ցանկացած պարագայում չդավաճանեք, դա իրավաբանի համար ամենավատ վարկագիծն է, չդավաճանել մասնագիտությանը, ու շատերը դավաճանում են, ինչպես ասում են, Աստված մեծ է, ամեն ինչ տեսնում։ Հիմա քաղ հասարակությունը իրենք են այս գեղեցիկ ուսանողները։ Մեր պատկերացրած հասարակությունը, այո, այլ պատկերացումներով, չէ, լավ գիտեք, ինչ էինք հասկանում, հիմա ինչ են հասկանում, դրա մասին խոսք չկա։ Եթե մենք ասենք, որ այդ հասարակությունն է իրենց կվիրավորեն։ Շնորհակալ եմ։ Նորմալ մարդիկ են մերում։ Շնորհակալ եմ։ Երեխեք լավ եղեք։ Շնորհակալ եմ։